Ուրախ եղէք։ Կրկին եմ ասում, ուրախ եղէք։ Պողոս առաքյալը մշտապես ուրախանալու, իրական երջանկության մաղթանք է անում իր հավատացյալներին։ Իսկ ի՞նչ է իրական ուրախությունը։ Ե՞րբ ենք մենք ուրախ, ե՞րբ ենք մենք երջանիկ։ Ցավոք սրտի, մեր ուրախությունը շատ անգամ պայմանավորված է լինում ինչ-ինչ հանգամանքներով։ Մենք ուրախ ենք, երբ որ հաջողություն ունենք, մենք ուրախ ենք, երբ որ առողջություն ունենք, մենք ուրախ ենք, երբ որ հարստանում ենք, եւ ընդհակառակը, տխրում ենք, երբ որ աղքատանում ենք, տխրում ենք, երբ որ հիվանդանում ենք, տխրում ենք, երբ որ անհաջողություն է լինում, չի ստացվում մեր գործը, ինչ որ գործ ենք նախաձեռնում,